Ես հիշում եմ ընդամենը 2 տարի առաջ այս դահլիճում 24 թվականի մարտին հանդիպում ենք ունեցել։ Ու ինչից էինք խոսում։ Խոսում էինք մի բանից, որ այս չարիքի իշխանությունը պատրաստում է մեր հայրենիքից նոր կտորներ հանձնի Ադրբեջանին եւ դա ունենալու է վատ հետևանքներ։ Այդ օրերին, երբ որ այս գյուղերով պտտվում էինք, շատերին կարողացել էին համոզել, որ տեսեք, հեսա շատ արագ այս հատվածը հանձնելու ենք, դրա դիմաց Բերքաբերի հողերն ենք ստանալու, Ադրբեջանի տարածքում հողեր կան, փորձեցին մարդկանց հանգստացնել, ճնշել եւ այլ, արդյունքում ինչ տեղ ունեցավ։ Տավուշի մարզից ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող դիրքեր հանձնեցին, մեր ենթակառուցվածքները դրվեցին թիրախի տակ, հիմա էլ մի հատ պատ են կառուցել, ասում են այլևս խաղաղ եք, բայց թշնամուն մոտեցրին ձեր տներին, մեր բնակավայրերին, առանց որևէ երաշխիքի, առանց որևէ անվտանգային լուրջ համակարգ ունենալու։ Խորքի մեջ, սիրելի հայրենակիցներ, մեր գլխավոր մեսիջը հետևյալն է. եթե այս իշխանությունը մնաց, նոր տարածքներ է հանձնելու, ու դա իրենք ուղիղ հայտարարում են։ Ընդամենը 10 օր առաջ պաշտոնապես Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստանի տարածքում կան ադրբեջանական տարածքներ, պետքա վերադարձնի, այսինքն իրականում հանձնի։ Ու դրանք Տավուշի մարզում են։ Դրանով չի բավարարվելու։ Ձեր անվտանգությունը օրեցօր, իսկ Տավուշեցու անվտանգությունը առհասարակ մենակ Տավուշի հարց չի, դա ողջ Հայաստանի անվտանգության հարցն է։ Հետևաբար, երկար կարող ենք ամեն ինչի մասին խոսել, բայց գլխավոր ուղերձը մեր սա է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ազգային սպառնալիք է։ Նիկոլի իշխանությունը հայ մարդու առողջության եւ կյանքի համար վտանգավոր է։ Մեր պետականության համար սպառնալիք է։ Հետևաբար, հունիսի 7-ին մենք ունենք մեր ժողովուրդը երկու ընտրություն։ Կամ այս սպառնալիքը չեզոքացնի, սրա վերջը տա եւ երկիրը դուրս բերի այս իրավիճակից, կամ այդ սպառնալիքին նոր հնարավորություններ տա, որ վերջնականապես մեր պետությունը տանի կազմաքանդման։ Սրա միջև ընտրությունը։ Մնացած բոլոր հարցերը սրանից ածանցյալ են, բայց մեր ընտրությունը, ժողովուրդ ջան, սրա մասին է, եւ այս ճանապարհով որ գալիս ենք, այդ փշալարերը, հիշեք, մինչեւ սրանց որտեղ էր ադրբեջանական զորքը կանգնում, հիմա որտեղ է։ Եթե մնաց, մտնելու է ցանկացած հայի օջախ, սա չափազանցություն չի։ Հետևաբար, ժողովուրդ ջան, սրա մեջ է եւ պետքա կարողանանք ազատվել։ Քիչ առաջ մի հարց էլ եմ ուզում արձագանքեմ։ Ճանապարհին էինք, այս չարիք իշխանությունը մեր նախընտրական շտաբներում խոզարկություններ են անում։ Մեր ընկերների ընտանիքներում, ազգային ժողովի պատգամավոր Դաշնակցության Գերագույն մարմնի նախագահ Աշոտ Սիմոնյանի տունն են խոզարկել։ Մի բան եմ ուզում ասել. սրանք իշխանության կորցնելու վտանգը լիարժեք տեսնում են եւ այդ վախը ունեն, կորցրել են ժողովրդի մոտ իրենց ժողովրդի աջակցությունը, հույսները դրել են այս ուժային կառույցներին, որոնք վաղուց սահմանադրական կարգը տապալելով ծառայում են ոչ թե Հայաստանի Հանրապետությանը, այլ կոնկրետ մեկ անձի ու օրենքի բոլոր շրջանակներից դուրս, բայց համոզված եղեք, որ սրանով որևէ հաջողության չեն հասնելու։ Ժողովուրդ, ձեզ անընդհատ փորձում են վախի մթնոլորտի մեջ պահել, ասել, որ հսկում են ընտրությունները, հետևում են, գիտեն ով ում է քվեարկելու, սուտ են ասում։ Այս ամեն ինչը անում են ձեր կամարտության, ձեր ձայնի վրա ազդելու։ Սրանցից մի վախեցեք, սրանք վախենալու չեն, սրանք պիտի ձեզանից վախենան։ Սրանք են 5000 զոհ տվել, սրանք են հայրենիք հանձնել, սրանք են թուրքին բերել նստեցրել Հայաստանի տարածքում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին սրանցից ինչի պիտի վախենա։ Իրանք ձեզանից պետք է վախենան։ Ընդամենը մնացել է 4 օր։ Պինդ կանգնեք, աջակցեք, տեր կանգնեք ձեր իրավունքներին, սրանցից ազատվենք ու գնանք առաջ ու վստահ եղեք, ժողովուրդ ջան, որ միասին եւ ամեն մեկը իր արածի համար պատասխանը տալու։ Հետևաբար հունիսի 7-ը պարզապես ընտրության օր չի, դա իշխանափոխության օր է եւ Նիկոլին այս իշխանությունից վռնդելու օրն է։ Ու միասին կարող ենք։ Միասին։